Ներկայացնում ենք օգոստոսի 5-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանում 2015 թվականից ի վեր առաջին անգամ արձանագրվել է արտաքին պետական պարտքի նվազման միտում, նշվում է Հայաստանի կառավարության Facebook-ի էջում։ 2019 թվականի հունիսի դրությամբ վերջին 15 ամիսների ընթացքում Հայաստանի արտաքին պետական պարտքը նվազել է 120 միլիոն դոլարով կամ 2.1%-ով, նշվում է հաղորդագրության մեջ։ Պաշտոնական վիճակագրության տվյալներով Հայաստանի ընդհանուր պետական պարտքը 2019 թվականի հունիսի վերջին կազմել է 6 միլիարդ 934 միլիոն դոլար, արտաքին պարտքը 4 միլիարդ 930.9 միլիոն դոլար։ Հայաստանի քննչական կոմիտեում քննվել է կոռուպցիոն 1016 քրեական գործ, իսկ պետությանը հասցված վնասի ընդհանուր չափը կազմել է 1.8 միլիարդ դրամ։ Այդ մասին հայտնում է քննչական կոմիտեի մամուլի ծառայությունը։ Հաղորդման մեջ նշվում է, որ 518 գործ վարույթ է ընդունվել 2019 թվականին, իսկ 498 գործ արդեն եղել է վարույթում տարեսկզբին։ 555 գործ կքննվի 2019 թվականի երկրորդ կիսամյակում, 329 քրեական գործերով նախաքննությունն ավարտված է, դրանցից 73-ը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան, 256-ով վարույթը կարճվել է։ Նշվում է, որ հարուցված քրեական գործերի շրջանակում հետապնդման է ենթարկվել 669 անձ, դրանցից 43-ը ձերբակալվել, մեղադրանք է առաջադրվել 474 անձի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Խնձորեսկում մասնակցել է Սպարապետի օրվա միջոցառմանը։ Նա Խնձորեսկի կամրջի վրայից ուղիղ եթեր է մտել Facebook-ի իր էջում։ Եթերի ժամանակ վարչապետը նշել է, որ գտնվում են Խնձորեսկի կամրջի վրա, որտեղ այսօր տեղի է ունենում Սպարապետի օրվա միջոցառումը։ Ով չի եղել Խնձորեսկում, շատ մեծ բան է կորցրել, նշել է Փաշինյանը։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են կառավարության անդամները, այդ թվում պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը և ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը քոչարի պարում։ Հայաստանի 3 մարզերում շուտով կկատարվեն կրծքագեղձի քաղցկեղի կանխարգելման և վաղ հայտնաբերման սքրինինգային հետազոտություններ։ Այս մասին գրել է Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը Facebook-ի իր էջում։ Հետազոտությունները հնարավոր են դարձել շարժական մամոգրաֆի պայմանագրի կնքման շնորհիվ։ Ծրագրի իրականացումը հնարավորություն կտա Հայաստանի Տավուշի, Սյունիքի և Լոռու մարզերի 50-ից 69 տարեկան կանանց անցնել մամոգրաֆիայի անվճար հետազոտություն, կանխարգելելով հիվանդությունը, գրել է նախարարը, ավելացնելով, որ սքրինինգն իրականացվելու է Հայաստանի Հանրապետության և Եվրասիական կայունացման ու զարգացման հիմնադրամի միջև ստորագրված առողջապահության առաջնային օղակում ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կատարելագործում դրամաշնորային ծրագրի շրջանակում։ Արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետգագիկ Սուրենյանը կատարյալ ջերմային ֆոն է խոստանում։ Նրա խոսքով այս շաբաթվա ընթացքում օդի ջերմային ֆոնը կլինի իդեալական։ Վաղ օդի ջերմաստիճանը կնվազի ևս 3-4 աստիճանով և նույնիսկ հանրապետության ամենաշոգ գոտիներում, այդ թվում և Երևանում, ցերեկային ժամերին սպասվում է ընդամենը +32 +33 աստիճան տաքություն, որը կլիմայական նորմի սահմաններում է, նշել է օթերևութաբանը։